Պաշտպանության հոտում պահպանվել է հարաբերական կայուն լարվածությունը, առանձին հատվածներում տարբեր ինտենսիվությամբ շարունակվել են հրետանային մենամարտերը։ Արցախի պաշտպանության բանակից տեղեկանում ենք, որ առավոտյան, հարավային, հարավ-արևելյան, հյուսիսային և հյուսիս-արևելյան ուղղություններով հակառակորդը խախտելով հումանիտար հրադադարը վերսկսել է հրթիռահրետանային հրետակոծություններ, հատկապես ինտենսիվ կրակ վարելով հարավ-արևելյան, հյուսիսային և հյուսիս-արևելյան հատվածներում։ Արցախի պաշտպանության բանակի ստորաբաժանումները հակառակորդի նախահարձակ ակտիվությունը կասեցնելու համար ճակատային գծի բոլոր ուղղություններով ձեռնարկում են համարժեք գործողություններ, շարունակելով վստահորեն իրականացնել հայրենիքի սահմանների պաշտպանության սերբազան առաքելությունը։ Բեյրութից եղավ էսի երրորդ տարին ա, որ մշտական ես տղեմ, ես 6-7 տարի եմ մշտական գերտամ գկամ, բայց մշտական որ եստեղ մնում եմ 3 տարի եղավ։ Եկա որ հայրենիքը մնամ, հայրենիքը վայելեմ, մեր բաբերի երազները իրականացնեմ, որ իրենց միշտ երազում էին հայրենիք անգախ դեսնել, իրենց չի կարացան դենալ, մենք տեսանք, մենք ալ իրենց երազներն ենք կատարում, եստեղ կալով, եստեղ մնալով, եստեղ ապրելով, այսպես, և միշտ պիտի կոյադևենք մինչև ավիդյան, որ ըսկանք գյանքի իմաստը, որ ըսկանք հայրենիքի սերը, այսպես։ Մինսկի խմբի համանախագահող պետություններ Ռուսաստանի, Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի նախաձեռնությամբ բանակի ամբողջությամբ Մեկը զատերով բանի Mega da Dahino was. Wie dann? Հայաստանի վրա, երբ որ հարցակեցին Տավուշ, արդեն հանիգը սկզբունք էր, որ իմանան Հայաստանը ինչ զորք ունե, որ իմանան Հայաստանը ինչ կարող անել։ Երբ որ չի հաջողեցին Հայաստանի մեջ, ուրեմն գնացին, որով եթե Հայաստան հաջողեին, արդեն իր համար հեշտ էր Ղարաբաղը։ Հեշտ էր Արցախը։ Երբ որ չի կարացան Հայաստանի վրա անել, գնացին Արցախի մահանան ուզեցին էնդեղից սկսել, բայց էնդեղալ չի կարացին հաջողություն դեզան։ Այսինքն ամբողջ սկզբունքը հայտնի էր ինչի համար սկսվեց և Հայաստանի հարցով Թուրքիան չի մճամտեց, որ դենա ազերիները ինչ պիտի անեն, երբ որ դեսա մենակ չի կարացավ բան անել, մճամտեցին, բայց նորից չեն կարար որ հաջողել։ Այսինքն սարկված հարցը հայերի խղճացնելու համար կամ գրիվի հարցը այսպես սկսեց։ Հայաստանից սկսեց, գնաց դեպի Արցախ։ Հիմա հանդեգա չեն կարար որ հաջողություններով հասնել։
բույրը ուրիշ է, երբ որ բան ես անում, ինքդ ես պատրաստում։ Ես էլ ծիրան։ Ինձ մի կապ։ Էնի ծիրանը, գողքը ծիրանը, Կան գիտես, որ երեք հատ ծիրան կա։ Ծանոթացել ենք 4 տարի առաջ Ամրանը, ես իր հայրիկը միասին ճամփորդել ենք ուրիշ խմբով, Թբիլիսի, Վրաստան ենք ճամփորդել, մեկ օրվա տուր էր, հայտնեմ, որ ես զբոսավար եմ աշխատում, հիմնականում իտալախոս, բայց նաև հայերենով։ Ծանոթացա իր հայրիկի հետ, պարոն Ղազարոսի հետ, շատ զրուցեցինք, կարելի ասել իր հայրը շատ ֆիլիսոփա, հրաշալի, հանգիստ, մեղմ անձնավորություն է, միասին ճաշեցինք Թբիլիսում, հիշում եմ, վերադարձանք, ինքը շատ խնդրեց, որ իր համարը վերցնեմ, պատմեց, որ եկել են Լիբանանից, սիրում է պտտվել, ճամփորդել, եւ հրավիրեց, մեկ օր զանգեցի, հեռաձայնեցի, հրավիրեց տուն, այստեղ էլ շանթներ, այդպես ծանոթացանք, սկզբում ընկերներ էինք իհարկե, բայց հետո մտերմացավ ու զգացմունքներ առաջացավ։ Եվ ինքը հոգևոր շատ հրաշալի երգեր է երգում հայ եկեղեցիական։ Ու ես շատ սիրում եմ, ինչպես երևի բոլոր հայերը, զգում եմ այդ հոգևոր երաժշտությունը, կարելի ասել հիմնական հրապրանքը հենց այդ հոգևոր երաժշտությունները, եկեղեցիական երգերը, Կոմիտասը եւ այլն, որ ինձ իմ սիրտը դրանից սկսեց ավելի արագ աշխատել։ Եվ մինչև հիմա շարունակվում է։ Ամեն մի փոքրիկ արդյունքով ուրախանա։ Հիմա այսօր էլի մեծ արդյունք է, Ֆրանսիայից 20 պատգամավոր եկել են, որ գնան նաև այնտեղ։ Ես առաջին ծննդյան օրս արդեն պատերազմ էր Բեյրութ։ Հա։ Ես 40 օրվա էի Դամասկոս գնացինք, որ 15 օր պիտի մնանք հանգիստ տանենք, մինչև գրիվները հանգիստ տանա, 30 տարի մնացինք։ Այսինքն ես իմ փոքր ժամանակս Դամասկոս եմ մեծացել, բայց միշտ Բեյրութ, Լիբանան գերտանք կայինք։ Իմ հայրս ոսկերիչ էր, այսինքն հորս արեսն էր, բայց երբ որ Լիբանան վերադարձա, արդեն ոսկերություն չի աշխատել, որովհետև այն արժեքը չի մնաց, արհեստ եղավ, արվեստը գորավ, մեքենայացավ ամեն ինչ, նրա համար ուրիշ գործով ենք լծվեցինք, ավելի խոհարարության, այսպեսի գործերով աշխատեցանք, հիմա ես 10 տարիից ավելի ոսկերություն արդեն, որ 15 տարի աշխատեցի, հիմա ոչ մի բան, ուրիշ բաներով, ավելի սննդի վերաբերյալ։ Եսի ավակ շապտվա շարագաններն է, ավակ շապատը ինքը վերջին շապատն է, ձոմաբաղության, եսի են շարագաններն է, որ գերկծվի։ Կարճ տեղեկատվությամբ հանդես է եկել Հայաստանի արտգործնախարարության խոսնակ Ադնան Նավդալյանը, մասնավորապես խոսնակը ավելի քան
6 ժամ առաջ արված գրառմամբ տեղեկացնում է, որ նախարար Զոհրաբ Գնացականյանը կարճատև աշխատանքային այցով գտնվում է Մոսկվայում, այժմին դեռ այլ տեղեկություններ չունենք։ Միացյալ Նահանգների կոնգրեսական Սյուզան Դիլբենը միացել է Թուրքիայի աջակցությամբ Արցախի հայության դեմ Ադրբեջանի հարձակումը դատապարտող թիվ 1165 բանաձևի, որը շրջանառության մեջ է դրվել եւ որին միացել է ավելի քան 100 օրենսդիր։ Սեպտեմբերի 27-ին Թուրքիայի աջակցությամբ Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղի հակամարտության տարիների ամենախոշոր հարձակումն է կատարել Հայաստանի դեմ։ Համաշխարհային մի շարք առաջնորդներ կրակը դադարեցնելու կոչով են հանդես եկել, այդ թվում ԱՄՆ պետքարտուղար Մայք Պոմպեոն, սակայն երբ հրադադարի մասին պայմանավորվածություններ ձեռք բերվեցին, միանգամից դրանց խախտման դեպքեր գրանցվեցին։ Կոնգրեսականը նշել է, որ թիվ 1160